Եղել է աջակցություն իր կողմից, բայց հետագայում ըստ էության այդ կոնտրոլից դուրս է եկել։ Եղել է աջակցություն, թե ոչ։ Ինչքան ուզում եք սադրեք, ես 18 թվականի մասին այլևս չեմ խոսելու։ Ինչ ուզում եք արեք։ 18-ից դուրս Դուք էլ հիմա բարձրաձայն գոռացեք, որ ես եմ բերել այսօրվանին, խնդրել եմ որ գա, օգնել եմ որ գա։ 18-ից հետոյի մասին մի հարց։ Ուզում եք ասեմ, այդ պարագայում ես մազոխիստ եմ էլի, իհարկե, ուզել եմ որ գա։ Բայց ձեզ, պարոն Սարգսյան, ձեզ համար պարզ է, թե ինչու ձեզ մերժեցին, բայց 18 թվին մերժեցին ձեզ, բայց նստեցրին Քոչարյանին։ Այդ հարցը իրենց մոտ առաջանում է, ասում է, հիմա էլ էլի թիրախավորել են իրենց ավելի շատ։ Այսինքն, կարծում եմ դու եւ այդ թիրախավորողները ուրախ կլինեիք, հա, որ ես էլ նստած լինեի։ Ես որևէ մեկի բանտարկությամբ ուրախ չեմ, հատկապես եթե չգիտեմ մեղադրանքը։ Բա ինչու ես այդպիսի հարցեր տալիս, Վահե ջան։ Իսկ այսինքն ի՞նչ է, մեծ հերոսություն է մի տարի նստելը։ Բա իմ գործընկերները որ նստած են, տարիներով նստել են, Արմեն Աշոտյան երևի արդեն 2 տարին անցնում է, այդ որ ես տարիներով դատարանի դռներին քարշ եմ գալիս։ Այսինքն այդ ինձ ի՞նչ է, իշխանությունները ինձ Դա էլ է հարց տալիս, ինչու Արմեն Աշոտյանն է նստած։ Ի վերջո ձեր դեմ են պայքարում այդ մարդիկ։ Մարդիկ հարցում են, Սերժ Սարգսյանի դեմ եք պայքարում, մեղավոր Արմեն Աշոտյանն է։ Բայց դա ինչու ես ինձ հարցնում։ Դու հնարավորություն ունես այդ հարցը տալ այն մարդկանց, ովքեր այդ պրոցեսները կառավարում են։ Ձեր թիմակիցներից շատ են դժգոհում, որ Քոչարյան ենք ընտանիքով ձեզ են մերժ չարաշահում ես իմ վերաբերմունք։ Հայաստանի իշխանությունները։